մենք վերցնում ենք կոռուպցիայի դեմ պայքարի համար գումար ու շրջանառում այն կոռուպցիոն խողովակներով։ Չենք հրաժարվում որևէ բարեփոխման առաջարկից, բայց չենք բարեփոխում տնտեսությունը։ Հիմա պատկերացրեք իրավիճակ. Վերցրել ենք վարկ կամ դրամաշնոր կոռուպցիայի վերացման համար։ Սկսում ենք ծանրաբեռնված աշխատել, փոխում ենք օրենքներ, ինչ-որ փաստաթղթեր ենք ընդունում, համաժողովներ ու դասընթացներ կազմակերպում։ Այդպիսով հավելյալ բեռ ստեղծելով նաև գործատուների համար։ Նրանց պարտադրվում է խաղի կանոնների կարճաժամկետ փոփոխություն, բացառապես փուլային, քանի որ հաջորդ տարի գուցե բոլորովին այլ բարեփոխման համար դրամաշնոր վերցնենք։ Ու այդպես շարունակ, չկա բարեփոխում, կա կոռուպցիա ու թղթաբանություն։ Ամենի մասին հակաճգնաժամի այս թողարկմանը։ Հրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում հակաճգնաժամը։ Ողջույն, ես Աթեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։ Բարևս, պարոն Մակարյան։ Եվ այսպես մենք հերթական անգամ անդրադառնում ենք կոռուպցիային, մի թեմա, որին խոստանում եմ, որ պարբերաբար ևս կշարունակենք անդրադառնալ, բայց այսօր մի շատ-շատ հետաքրքիր ասպեկտից ու շատ հետաքրքիր պրիզմայից ենք նայելու։ Կրթության դերը, այսպես վերնագրեցինք պարոն Մակարյանի հետ, կրթության դերը կոռուպցիայի նվազեցման գործընթացում ու մասնավորապես բնականաբար Հայաստանի Հանրապետությունում։ Մենք կփորձենք հասկանալ, թե որքանով կրթությունն իրականում դեր ունի նաև այստեղ, որովհետև մենք ցանկացած թեմա, որ քննարկում ենք, բոլոր ոլորտներում գալիս ենք ու հասնում ենք նրան, որ ամեն դեպքում հիմքում կանգնած է կրթությունը։ Սա ևս այդ դեպքերից է, այնպես որ հետաքրքիր ռազմավարական մոդել է խոստանում ներկայացնել պարոն Մակարյանը մեզ այս թողարկման ընթացքում։ Խնդրեմ, պարոն Մակարյան, խոսքը ձեզ փոխանցեմ։ Լավ, շնորհակալություն։ Նախ, որպեսզի ունկնդիները հստակ պատկերացնեն, մենք խոսելու ենք ոչ թե կոռուպցիան կրթության մեջ, այլ հակառակը, կրթության դերը կոռուպցիայի նվազեցման կոռուպցիայում։ Կրթության դերը կոռուպցիայի նվազեցման գործընթացներում։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե ինչպես է կոռուպցիայի դեմ պայքարելու կրթությունը, ինչպես են կրթության միջոցով այդ խնդիրը զարգացնելու, բայց ասեմ, վերջի վերլուծությունները եւ մտահոգությունները եւ ուրեմն տեսակետները, որ ձևավորվել են մեր փորձից եւ նաեւ ինքս անձամբ ասենք խորանալով այդ գործընթացների մեջ, հետաքրքիր պարզաբանումներ եղան։ Առաջինը, որ կրթության դերը Հայաստանի համար շատ գլոբալ նշանակություն ունի։ Իհարկե, կրթությունը շատ երկրների տնտեսության զարգացման համար կարևոր հիմք է ծառայել և ապացուցել է կրթությունը, որ հիմնական ուղիներից մեկն է երկրների զարգացման համար, գլոբալ առումով զարգացման, ոչ միայն տնտեսության, այլ նաև մարդու իրավունքների, կոռուպցիա դեմ պայքարի, տարբեր ժամանակակից տեսությունների ընդունման, միջազգային կոնվենցիաների կատարման և այլ տեսանկյունից։ Բայց Հայաստանի դերակատարությունը կրթության ուրեմն տեսանկյունից շատ ավելի լուրջ է, այն առումով, որ սահմանափակ փոքր շուկանացող երկիրը պետք է ավելի գլոբալ նպատակներ դնի իր առաջ, որը կարող է լուծել կրթության միջոցով, որովհետև եթե մենք հիմա շատ զարգացած երկրներից հետ ենք ընկած դեռևս տարբեր ռեֆորմների մակարդակի, արդյունավետության, նույն կոռուպցիայի դեմ պայքարի, ստվերի դեմ պայքարի և այլ երևույթների տեսանկյունից, հետևաբար մենք պիտի տեսնենք, թե և միջազգային գլոբալ ինտեգրումը նաև մեր համար խնդիրները դեռ հանդիսանում մրցունակության տեսանկյունից, հարաբերությունների, բիզնեսի զարգացման, արտանման, խթանման տեսանկյունից, մենք պիտի տեսնենք, թե կրթությունը ինչ դերակատարություն ունի։ Հիմա տեսեք, սահմանային պայմանները ես սահմանեմ, որ հետո տեսնենք, թե դրանից հետո Եզրայելն այս պայմաններից հետո ինչ պիտի արվի։ Ուրեմն, առաջինը, Հայաստանը ենթադրենք, թե վավերացրել է միջազգային կոնվենցիաներ։ Կոնվենցիաների պահանջների կատարումը միայն պետության խնդիրը չի, դա նաև ոչ թե միայն իշխանության կամ կառավարության խնդիր, նաև քաղաքացիական հասարակության ժողովրդի և բիզնեսի, այն մասերով նաև, որոնք վերաբերում են բիզնեսին։ Հետևաբար այստեղ ունի կրթությունը մաս, այսինքն կրթությունը պետք է կրթելով, ծանոցելով, դաստիարակելով ձևավորի այն մտայնությունները մարդկանց մեջ, որոնք որ կոնվենցիայի պահանջները կատարելու ուրեմն տրամադրություններ և կոնկրետ գործառույթներ կառաջացնեն։ Ենթադրենք, թե խոսում ենք օրինակի համար մարդու իրավունքների պաշտպանության մասին։ Մարդու իրավունքների պաշտպանության մեջ աշխատանքային իրավունքը, աշխատանքային հարաբերությունները մի փոքր հատվածն են, որը վերաբերում աշխատողին, գործատուին, մնացած մասը արդեն քաղաքացիական հասարակությանը, հասարակությանը, կառավարությանը, բոլորի միասին։ Այսինքն, մարդու իրավունքների պահանջի ապահովումը արդեն գլոբալ խնդիր է, բայց եթե կառավարությունը դա ստանձնել է և այդ ճանապարհին բոլոր անելիք ունեն, այդ թվում նաև բիզնեսը, քանի որ ես գործատուների միությունը ներկայացնեմ, իսկ գործատուները նաև անունը պետք է բնականաբար շոշափենք, հետևաբար այստեղ նույնպես այս դերակատարությունը կա։ Կամ մենք խոսում ենք, ենթադրենք, թե այն մասին, որ Հայաստանում
ինքնարժեքի մեջ էներգակիրները եւ հումքը եւ հատկապես էներգակիրները ջուր հոսանքած ունեն բարձր արժեք, որը ընդհանրապես խանգարում է, որ հայկական ապրանքները լինեն ավելի մրցունակ, որովհետեւ ինքնարժեքի մեջ արդեն բավականին մասը տրվում է դրանց ծախսերի։ Եթե դրան գումարում ենք նաև հումքը, գումարում ենք աշխատավարձ, հարկերով եւ այլ, ապա ինքնարժեքը արդեն բավականին կարող է բարձր ստացվել, որը որ հետագայում թույլատնում է մեր մրցունակությունը գլոբալ շուկաներում։ Բայց ինչ լուծումներ այստեղ կան։ Ամբողջ աշխարհը նաև գնում է, մենք էլ պիտի համաձայն գնանք եւ մենք ստանում ենք, եթե արենք թե ռեսուրսների խնայության, էներգախնայության։ Հիմա Հայաստանի համար դա ոչ թե միայն նշանակություն նրանով, որ մենք Rio+20-ի որոշումներին կամ Ֆրանսիայի գլոբալ տաքացումների շրջակա միջավայրի պաշտպանության խտների համար կոնվենցիան կատարենք կամ կոնցեպցիաներ ընդունենք, այլ նաև նրա համար, որ Հայաստանի տնտեսության մրցունակությունը պահանջում է, որ մենք ապահովենք ռեսուրսախնայություն, էներգախնայություն, որ մեր ապրանքները լինեն մրցունակ դրսի շուկաներ։ Գոնենքներս մեզ համար։ Քանի որ, չնայած մենք հոսանք արտադրող երկիր ենք, բայց մենք ունենք բարձր գներ, ու տեսեք, մենք ունենք ատոմակայան, ունենք հիդրոկայաններ, ունենք ջերմակայաններ, բայց մենք հոսանքի գնահատումով բարձր արժեք ունենք։ Մոլդավիայում ես մեկ շաբաթ առաջ գտնվում եմ, երկու անգամ ցածր է հոսանքի արժեքը, երբ որ Մոլդավիան հոսանք արտադրող երկիր չէ առանձնապես։ Փաստորեն մի կետ կա, որով մեզից լավ լավ, բայց կարծում եմ, որ ժամանակի ընթացքում հետը կկարողանա լավացնել իր համակարգը եւ նույնը պայլ գինը կամ միջեցնել, բայց եթե նույնիսկ նույնն է մնում, կազնել թանգե իմ ռուսների վրա մեծ հույսեր ես չեմ կապում, որ նրանք գազեյական կեժանացնեն, որտեղ նրանք շագրգիր չեն այդ տեսակետից եւ քաղաքական եւ տնտեսական տեսանկյունից։ Հետեւաբար մենք պետք է ռեսուրսախնայությունը լուրջ դիտարկենք նաեւ մրցունակության գործոն, ոչ միայն շրջակա միջավայրի պաշտպանության տեսանկյունից, այլ նաեւ մեր տնտեսության համար ռազմավարական որպես բան։ Հիմա այս ամենի դասերակում, այս ամենի մասին ինֆորմացիայի տրամադրելը, կրթելը դիարվի կրթության միջոցով։ Այսինքն ոչ թե պիտի աշխատողը գա գործատուի մոտ ու սպասի, որ գործատուն իրեն պատմի, որ ռեսուրսախնայությամբ պիտի զբաղվենք, այլ հակառակը նաև կադրերը իրենք պիտի իմանան եւ իրենք էլ գալուց պիտի գործատուին օգնեն կամ իրենք նաև տեղեկացնեն, որ կան նման հնարավորություններ եւ նման կոնցեպցիաներ։ Այսինքն այստեղ սա երկրորդ բլոկն է։ Երրորդ բլոկը, եթե օրինակ Հայաստանը միացել է, ենթադրենք թե Եվրոպական միության փոքր միջին բիզնեսի համար Կոսմե ծրագրին, որը թույլ է տալիս մրցունակության, ուրեմն ծրագիր է, մրցունակության այդ շրջանակում համագործակցել եվրոպական տարբեր բիզնեսների հետ, կապեր ստեղծել եւ այլ եւ այլ։ Մյուս կողմից հիմա նոր ծրագիր է սկսում Եվրոմիությունը Հայաստանի հետ, որը կոչվի Erasmus։ Erasmus-ը կա կրթության մեջ, բայց կա Erasmus-ը նաև բիզնեսի համար է սկսվելու։ Այդ չգիտեի։ Նոր է սկսվելու, որը որ ունենալու է հնարավորություն, որը մենթորինգի որոշակի էլեմենտներ ունի, այսինքն փորձառուների փորձի փոխանցումը նորեկներին, բայց նորեկները լինելու են Հայաստանից, իսկ փորձառուները Եվրոպայից։ Ծրագրի իմաստն է, որ նորեկները գտնում են պարտնյոր Եվրոպական միությունում, այնտեղ անցնում են որոշակի ժամանակ փորձի փոխանակում եւ Եվրոպական ընկերությունը պարտավորում է իր արդեն լավագույն փորձը այդ ոլորտում, քանի որ այդ ոլորտում գործող ընկերությունը փոխանցել նորելուկ ընկերությանը, որը գտնվում է այնտեղ։ Այսինքն դա նորաստեղծ բիզնեսի համար փոքր միջոց։ Այո, հատկապես։ Հիմա եթե մենք այս ամենի չի մասնենք նաեւ խոսում, որ տարիների ընթացքում պիտի շարունակվեն, ապա որտեղ սրա մասին պետք է իրազեկվի, ուրեմն բնականաբար էլի կրթության միջոցով։ Եվ մի թեման եւս, որի մասին ես միշտ նախընտրում եմ խոսել, այդ GSP+ համակարգը, որը արտոնյալ համակարգ է եվրոպական երկրներ արտանելու համար, որի մասին մենք խոսել ենք մի անգամ, որ նախկինում եթե 40 երկրներ են օգտվում, հիմա 10 երկրների են թույլ տվել շարունակել այդ հնարավորությունը, այդ իրավունքը, այդ թվում Հայաստանը, Վրաստանը, մեր տարածաշրջանը, մնացածը այլ տարածաշրջաններից, բայց 6400 մոտ 6500 ապրանքներ կարող են զրոյական մաքսատուրքով կամ ցածր մաքսատուրքով ներմուծվել Եվրոպա, բայց 27 կոնվենցիաների պահանջներ Հայաստան դրա դիմաց պարտավորվել է կատարել, որի մեջ մտնում է կոռուպցիայի դեմ պայքարը, մարդու իրավունքներ, աշխատանքի պաշտպանություն, շրջակա միջավայրի պաշտպանություն եւ այլն։ Հիմա ի՞նչն է այստեղ խնդիրը, ես նկատել եմ, երբ որ նման գլոբալ փաստաթղթեր կառավարություն ընդունում է, դրա մասին նաև մամուլով ասվում են նախարարները, համապատասխան այդ թվում նաև էկոնոմիկայի նախարարը կամ նախարարությունը զեկուցում են կառավարությունում կամ կառավարությունը որոշումներ կայացնում է,
Այս ինֆորմացիան կրթության նախարարության միջոցով, քանի որ կրթության նախարարը նաև մասնակցում է կառավարության նիստերին, կամ այդ փաստաթղթերի մասին նախորդ ծանոթվում են միջև կառավարությունում հաստատելը, պետք է հանրակայանները իշնեն բուհերին և քոլեջներին, կրթականիս համակարգին, որ նման գլոբալ փաստաթղթեր են մենք ընդունում։ Եվ դրա ուսուցումը, դրա մասին իրազեկումը ինչպես պիտի կատարվի կրթական համակարգի միջոցով։ Կա օրինակ կունեմ մեկ։ Համարյա չկա, ցավոք սրտես պրոբլեմը սա է, որ այս խզումը կա։ Ես ուզում եմ, որ այս խզումը վերացնենք, ուզում եմ առաջարկեմ, որ նախարարությունը կրթության պետք է կրի այս ինֆորմացիան ու իջեցնի։ Հիմա, եթե բույի ռեկտորները չգիտեն, կամ չեն ուզում ավելորդ գլխացավանք վերցնեն իրենց վրա, նրանք չեն ուսուցանում, դասախոսները չեն իմանում, աշակերտները չեն ուսուցանվում, և դրանք գալիս են հիմա գործատուի մոտ։ Հիմա արդեն գալիս են երկրորդ մասին, թե կոռուպցիան ինչպես է առաջանալու, կամ ինչպես կարելի է պայքարել կոռուպցիայի դեմ, միջև հիմա այս ներատվությունն է ասում։ Հիմա պատկերացրեք, աշակերտը կամ ուսանողը գալիս է արդեն ավարտելուց հետո գործատուի մոտ աշխատելու, չգիտի, որ Հայաստանը ընդունել է կոնվենցիաներ, չգիտի, որ GSP Plus համակարգի տակ կոռուպցիայի դեմ պայքարը և այլ մարդու իրավունքների պահանջներ կան դրված, չգիտի շրջակա միջավայրի պաշտպանության ռեսուրսախնայության հետ կապված պահանջներ, խնդիրներ և այլ, ու գալիս է, ու շատ բուհերին թվում է, թե բուհը գործատու կապի մեջ պիտի գործատուն ասի, թե ինչ չափորոշիչներ դնե, կամ պիտի վրակավորման այդ շրջանակների մեջ ազգային մակարդակով կամ սեկտորյալ մակարդակով որակավորման շրջանակներում գործատները ասեն, թե ինչը դնեք, ինչի չդնեք։ Ես հիմա փորձում եմ այս մտածելակերպը փոխել և անդադար ասում եմ վերջերս տարբեր կոնֆերանսներում, որ նախ գործատների մեծ մասը դա չգիտի, և նոր էշելոնը, որոնք երիտասարդներ, որ պիտի գան բիզնես ստեղծեն, եթե նրանք էլ չգիտեն, ուրեմն չի համալրվում ինֆորմացիայով թարմ էշելոնը, մտածելակերպի փոփոխություն չկա, և երրորդը, որ գործատուն սպառող է, ինքը կարող է չիմանալ, ինքը կարող է GSP Plus-ից պիտի օգտվի, բայց իրեն հիշ կարևոր չի իմանա, թե 27 կոնվենցիաները ինչ են, կամ արդյոք այնտեղ ինչ-որ պահանջներ կան։ Հիմա, և ինչ է ստացվում, տեսեք, գործատուին սկսում է ստուգել տարբեր ինսպեկտոր մարմիններ, քանի որ մենք պարտավորվել ենք շրջակա միջավայրի պաշտպանություն, գլոբալ փաստաթուղթ ենք ստորագրել, կամ մրցունակության համար ենք հարել ինչ-որ բաների, կամ այլ բաներ, ինչ-որ ստուգումներում գալիս են, օրինակ, սննդի անվտանգություն, նայում են փնտի պայմաններ, անվտանգության նորմերը պահպանված չեն, որի մասին հաճախ խոսում են միայն չգիտես ինչի սպառողների միությունները, երբ որ տեսչական նաև մարմինները պետք է լուրջ քայլեր կատարեն, գոնե սկզբում թեկուզ խորհրդատվական բնույթի։ Երկրորդ, շրջական միջավայրը կեղտոտում է, աղբեմ թափում կամ հանքարշտաբերության օրենքներ գանող չկա, կամ հետևող չկա, կամ ոչ ոք տեյակ չի դրա մասին, որ այդ պահանջը դնի, կամ հաշվապան լավ հաշվապահություն չգիտի, օրենքները չի ուսումնասիրել, նոր հարկային օրենսգիր կամ մտնում, կամ չել ուսումնասիրում, կամ չել կարդում, հետո պիտի չկարողանա կիրառել, ու ինչ է ստացվում, գործատուին սկսում են տուգանել էկոլոգիայի համար, սննդի անվտանգության կամ հարկային մարմինները, հիմա գործատուին ինչ է մնում անել, իրենք սկսում են մեծ գումարներով տուգանել, որտեվ տուգանալուց են տուգանողները լավ ախորժակ ունեն, միանգամից են ամենավերջին տարբերակով են ասում տուգանեն, որովհետև կամ տուգանեն շատ, որ բյուջեն ապահովեն, որտեվ մենք գիտենք, որ բյուջեն լուրջ պրոբլեմ ունի, եկեք անկեղծ խոսենք, այսօր տնտեսության վիճակը հնարավորություն չի տալիս հարկերը նորմալ հավաքել, կամ էլ մեծ թվեր են ասում, որ վախեցնեն, որ տանեն կաշակ տալու, կոռուպցիայի են մղում։ Հիմա գործատուն, բնականաբար, եթե պետք է 1 միլիոն տուգանք մուծի, ինքը կնախընտրի տա, ասենք թե մի 200,000 կաշարք, մի 200,000 մուծի տուգանք, 500,000-ով պրծնի ու իր մեջ իրեն երջանիկը զգա, որին 500,000 իր գրպանում մնաց, կարար միլիոն լիներ, բայց ինքը կոռուպցիայի գնաց, բայց ո՞ն պատճառով գնաց, իր հաշվապան չգիտեր, գցեց իրան կոռուպցիայի մեջ, աշխատողը չգիտեր սննդի անվտանգության նորմեր, տեխնոլոգ արտադրական պրոցեսները եւ այլն չեն պահպանվում, գցեց ուրեմն խնդրի մեջ և առաջացավ սննդի անվտանգության տեսանկյունից կամ էկոլոգիան վնասեց։ Հիմա ես ասում եմ, որ կոռուպցիայի ռազմավարության մեջ, կոռուպցիայի դեմ պայքար ռազմավարություն, որը որ խորհուրդ կա և ղեկավարում է վարչապետը հանրապետության, նման մտածելակերպով պետք է խնդիրներ դրվեն, որ այդ աշխատողների իմացությունը օգտագործեն կոռուպցիան նվազեցնելու համար, որտեղ աշխատողները իրենք կարող են միշտ գործատուի մոտ գեներացնել կոռուպցիոն ռիսկեր։ Ես փաստի վրա ապացուցեցի, չէ՞, շատ հստակ է։ Շատ խորքից եկա, լրիվ պատկերացրեցի։ Գործատունը մեղավորը, որ ինքը կաշակ տվեց, թե կարողանա այն աշխատողը, որը որ չգիտեր իր գիտելիքներով, և ով ասաց, որ պետք է գործատուն իրան անպայման պատմեր։ Գործատուն չէ, որ ինքը կարող ասել, ես կարող է
Դաշնամուր նվագող եմ եղել, հիմա բիզնես եմ ստեղծել, ես չգիտեմ օրենքները, ես հաշվապահ եմ դրա մարքեզ ընդունել, այն մեկին տեխնոլոգիա դու պիտի գաս ինձ ասես, դու պիտի քո գործի իմանաս։ Համաձայն եմ, համաձայն։ Ինչու են կարծում, որ պիտի ամեն մեկը ինչ-որ տնտեսագետի մտածելակերպ ունենա կամ ինժեներական ու նստի այդ բոլոր բաները իմանա, ու այդ աշխատողները գան ասեն, օ, ջանիկները, եկեք նստեք, հիմա ես բոլորիդ պատմեմ, թե մենք ինչեր պիտի իմանանք, ու դուք սկսեք դա անել։ Ոչ, ուրեմն հետևաբար կրթությունը լուրջ դերակատարություն է Հայաստանում եւ Եթե այլ երկներում զարգացած, սա կարող է այսքան սուր չի այս խնդիրը, որովհետև այն երկներում ինստիտուտները լավ են աշխատում, հետո սկսնակ բիզնեսի նաև ուղղորդում են, չեն թողում սխալվի, կամ ամիջապես կանգնեցնում են, եթե նա սխալով է գնում, հետո այնտեղ նաև մարդիկ են կրթված, և բիզնեսի սկսողները և աշխատողները, ապա այս խնդիրը այդքան սուր չի, բայց Հայաստանի դեպքում, որ ինքը պետք է ինտեգրվի, և ինքը այդ փոքր պետություն լինելով, ինքը պետք է կարողանա այդ ռեֆորմները արագ-արագ իրացնել, իր ջանքերը շատ ավելի սուր պետք կան, ավելի կտրուկ։ Իսկ այդ ջանքերի արդյունավետությունը միայն կարելի է ապավել կրթության միջոցով, կրթության որակի միջոցով։ Այսինքն, գաղափարը ինչն է, որ կրթությունը պետք է ծառայի իրազեկման և կրթման գործիք պլատֆորմ։ Եվ այդ կրթությունով գալով մենք սկսում ենք էշելոնը փոխել։ Տարիներ է պետք իհարկե, որ նոր եկողները միշտ բիզնես մտնողները, մենեջերները արդեն իմանան դա, միշտ աշխատողները արդեն սկան իմանան, որ իրանք էլ գնան գործտոյմը, ասեն, բա ինչպես է, որ դուք չգիտեք, որ այս բաները պիտի պահպանենք, իրենք արդեն ասեն, գործատուք ամեն ինչի մասին չի իմանա։ Եվ սա ուզում եմ կապել մի շատ կարևոր ինֆորմացիայի հետ, երբ որ մենք հարցումներ էին կատարել 300 գործատուների շրջանում, 57%-ը հարցված գործատուների նշել էր, որ արտադրողականության բարձրացման ճանապարհին իրենց համար լուրջ խոչընդոտ է հանդեսանում աշխատուժի գինը։ Այսինքն 57%-ի համար աշխատուժը թանկ է թվում, ես այդպես եմ հասկանում նաև դա, որովհետև եթե նա գինը նշում են, դա նշանակում է, որ կամ լավ մասնագետ վերցնելը թանգարժի, կամ այն մարդիկ, որոնք աշխատում են և որոշակի վարձատրվանքով անցնում են որպես աշխատող, նրանց տվածը ավելի քիչ է, քան ստացածը, որովհետև արտադրողականության խնդիրը մնում է բաց, այսինքն եթե աշխատողը պետք է արտադրողականություն ապահովի, գործատուն նշում է, որ դրա համար աշխատուժի գինը պրոբլեմա, այսինքն մենք ավելի շատ վճարում ենք, քան ստանում ենք աշխատողից։ Ուրեմն կրթությունը նաև այդտեղ կարևոր է, որ այդ ծախսերը նվազեցնի գործատուի, որտեղ այդ բոլորը, որ գալիս են հետո գործատուի մոտ, բիզնես, սկսում է բիզնեսի վրա կուտակվել։ Տեսեք, մեր բյուջեի մեջ կամ հնայի տեսանկյունից կրթության տրվող գումարները ամեն տարի շատ փոքր են, մի քիչ ավելացել են, բայց շատ փոքր։ Համատական այլ երկրների, համատական նաև Հայաստանի հենց այդ զարգացման ռազմավարությունների, բայց ով ասեց, որ փոքր է, դա պաշտոնական թիվն է, որ գնում է ու փոքր տոկոս է, բայց մնացած գումարի մեծ մասը նստածավ գործատուի վզին, կոպիտ ասած, այսինքն թերի կրթվածը գալիս է, սկսում է գործատուի մոտ աշխատավար ստանալ ու սկսում է կրթվել, նրանց սկսում են սովորացնել ամիսներով, բայց աշխատավար ստանալ, այսինքն գործատուն կատարում է ծախսեր կրթելու վրա աշխատողին, բայց դեռ չստանալով նրանից համապատասխան արտադրողականությունը։ Այսինքն պետությունը շատ խորամանկ ձևով նաև իր բեռը մի մասը գցել է գործատուի վրա։ Մտածում եք տենց մտածված են արել։ Մտածածվել է նաև ստացվում, որտեղ եթե մենք չենք պայքարում տնտեսությանը զարգացնելու լուրջ ջանքեր չենք դնում, կամ չենք կարում այդ կոռուպցիայից դուրս գանք, ստվերից դուրս գանք եւ այլ, ու հետեւաբար էլ ասում ենք, դե բյուջեն մեր քիչ է ստացվում, դրա համար մենք հազիվ այսքան ենք տալիս կրթությանը, ստացվում է, որ այդ կրթությունը այդքանին համապատասխան կրթություն է ստանում ու գալիս է գործատուի մոտ, ի՞նչ է ստացվում։ Գործատուն ստացվում է, որ պիտի հարկերը վճարի, աշխատավարձ վճարի, բիզնես իրականացնի, անձնակազմի կրթի, ծախսեր կատարի, էկոլոգիա, սննդամտանգության այլ նորմեր պահպանի, չէ՞, աշխատատեղեր ստեղծի, մոդեռնիզացիայով զբաղվի, կաշակ տա, եթե պետք է դա անել, չէ՞, որ նրանք էլ չնեղանան, և եթե այս բոլորը չի ստացվում, ստիպված Տվեր գնալ, որ գոյությունը պահպանի։ Մենք անցածագավ խոսել ենք, չէ՞։ Հիմա այսքանից հետո ինչի մասին կարելի է խոսել, չէ՞։ Խղճ գործատուն։ Հետաքրի իրավիճակ առաջանում։ Իհարկե, գործատուներից ոչ բոլորին կարելի է խղճ համարել, որտեվ գործատուների մեջ նաև բավականիները կան, որոնք որ իսկապես պետք է փոխվեն, պետք է այդ ջրավազանի պղտոր ջուրը մենք փոխենք, ինչպես նախկինում ասել եմ, անթադ մաքուր ջուր, զուլալ ջուր լցնելով, այդ զուլալ ջուրը նոր էշելոնն է, ասում, որ կրթությունը պետք է հոգ տանի, որ նոր եկող էշելոնը, ես բոլորը իմանա։
Հիմա Հայաստանում ռեֆորմները արագ են կատարվում, մի քանի պատճառով։ Նախ, որ Հայաստանը պետք է հասցնի իր հետ ընկածը հաղթահարել, երկրորդը տարբեր ռեֆորմների համար փող են տալիս, մենք էլ երբեք չենք հրաժարվում այդ փողը վերցնենք, կարևոր չի թե այդ փողը լավ ենք ասում թե վատ, հատկաններով է գնում, որտեղ է փոշանում, բայց բոլոր ռեֆորմներից չենք հրաժարվում։ Ինչ ռեֆորմ մեզ առաջարկում են, մենք այդ բոլոր ռեֆորմները կրթության մեջ կրնի, սոցիալական հարցերում, փոքր բիզնեսի, շրջակա միջավայրի և ենթակառուցվածքների ստեղծման, թե չգիտեմ, այլ նպատակներ մենք չենք հրա։ Կոռուպցիայի դեմ պայքարը մենք վերցնում ենք։ Ուրիշ բան է, թե հետո ինչ ենք անում, բայց երբ որ վերցնում ենք ու սկսում ենք ծանրաբեռնված աշխատել ու ինչ-որ թղթեր ենք ստեղծում, օրենքներ ենք փոխում, ռեֆորմներ, մենք մեծ բեռ ենք առաջացնում նաև գործատուի համար, բայց այդ բեռի մի մասը պետք է կրթությունների վրա վերցնի, կրթություն միջոցով պետք է այդ փոփոխները գան, որպեսզի մարդը կրթվի, կրթված գա, եթե պիտի ես բոլորը միայն գործատուն անի, եկեք գրողը տանի, որ դեպքում էլ գործատուին էլ տանք են քան մեզ դերակատարություն, որ գործատուներ կառավարման պրոցեսներում ավելի լուրջ ազդեցություն ունենան այդ դեպքում, եթե իրենք են այս բոլորի պատճառը, այսպես ասած։ Հա, չէ, իսկապես շատ խորքային խնդիր եք ասում, պարոն Մակարյան, իսկապես խորքային էլի։ Իրոք ինչ թեմայից խոսենք, վերջում գալիս ենք նրան, որ պետք է սկսել կրթությունից։ Ու մեկ էլ մի բան երբեք չեմ հասկացել ռեֆորմների ու մնացած բոլոր կոնվենցիաների մասին, որ մենք դրանք իսկապես ոնց որ դուք եք ասում, անում ենք, որովհետև դա պատասխանատվություն ենք ստանձնել, երբեք չենք անում, որովհետև այ մարդամես պետք է, այսինքն պետք է մեզ մեր տնտեսության համար։ Մեզ հատկացված եթերա ժամանակը սպառվեց, շնորհակալություն, շատ լավ մոդել եք ասում, իսկապես խորքային խնդրի մասին ենք խոսում։ Եվ այս մոդելով, եթե մենք դնենք խնդիրը, կառավարությունը պահանջի կրթության նախարարությունից, էկոնոմիկան լավ աշխատի կրթության նախարարության հետ, էկոնոմիկայի նախարարությունը, որ այդ ինֆորմացիաները շփվեն գա ու բուհերի ռեկտորների հետ պարբերաբար հանդիպումներ լինեն, հանձնարարականներ գնան, կրթական ծրագրերը վերանայեն, որտեվ եթե միայն մտածում են, թե աշխարհում իհարկե այդ փորձը կա, որ գործատու կրթության ինստիտուտներ համագործակցեն, գործատուն իր պահանջները միշտ ասի, թե իր կադրերը ինչպիսին է ուզում լինեն, բայց իմ ասած այս գլոբալ նպատակները գործատուն չի կարողանա ասել, մանրամասն Հայաստանի գործատուների մեծ մասը լուրջ գրագիտության խնդիր ունի, նույն հենց իր ազեկվատության նաև տեսանկյունից։ Դա էլ կրթության մյուս ասպեկտը։ Այո, դա մի պրոբլեմ է, որ պետք է հաղթահարի ժամանակի մեջ։ Շնորհակալություն, այսքան նրակաճկնաժամի այս թողարկմանը, հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, ես Աթեն Միքայելյանն եմ, տաղավարում էի հաղորդման հեղինակի, Հայաստանի Գործատուների Հանրապետական Միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։ Շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն։